Ոտքի դատարանն է գալիս։ Նստեք, մասնակիցներ։ Մեղադրանքի կողմը ծանոթացավ ներկայացված բժշկական փաստաթղթերին։ Խնդրեմ, լսում ենք ձեզ։ Մի հատ կանգնեք ոտքի, հա դուք։ Չէ, յուրաքանչյուր անգամ պետք չէ ռեպլիկ բաց թողել, հետո ասել ներողություն։ Դրա կարիքը նախորդ դատական նիստերին էլ էր։ Չկրկնվել։ Այդ կարիքը դատարանը արդեն կգտնի, կարիք կա թե ոչ։ Խնդրեմ։ Դատարան, դատական նիստերի դահլիճում քաղաքացին ակցիա իրականացնում, չգիտեմ ինչքանով է դա տեղին, հենց դա էլ հրահրեց խոսակցությունները դատական նիստի դահլիճում։ Ուրեմն դատական կարգադրիչներին ուշադրություն դարձնել, հետայսու թույլ չտալ նման դեպքերը, եթե այդպիսի կրկնվեցին, ուրեմն դահլիճից դուրս հրավիրել։ Դատական կարգադրիչներին է վերաբերում։ Լսեցիք։ Խնդրեմ, հարգելի մեղադրող։ Շնորհակալ եմ, պատվարժան դատարան։ Նախ առողջություն եմ մաղթում Տիգրան Գալստյանին, մի քանի հարցադրումներ ունեմ ուղղված կապված բժշկական փաստաթղթերի հետ։ Նախ ծանոթանալով նկատեցի, որ, այսինքն լսելով պաշտպանի ելույթը, հասկացա, որ առողջական վիճակի վատթարացումը տեղի է ունեցել քրեակատարողական հիմնարկ մուտք լինելուց հետո։ Ճիշտ է ընկալումը այդ կապակցությամբ։ Խնդիրները առկա են եղել, հարգելի հանրային մեղադրող, բավականին երկար ժամանակ, քրեակատարողական հիմնարկում գտնվելու ժամանակ այդ խնդիրները առաջ են բերել սրացումներ։ Ու վիճակը այս պահին ախտորոշմամբ ախտորոշվել է այսպես, այսինքն այնպես չի, որ առողջ մարդ ընդունվել է, հենց այնտեղ ձեռք է բերել, ես անկեղծ ներկայացնում, այդ խնդիրները եղել են, այդ ճողվածքները եւ այլն եւ այլն, այնտեղ համապատասխան պայմանների ամենայն հավանականության պատճառով խնամքի, որ չի կարողանում նայել այդ խնամքի, դրանք սրվել են ու առաջաբերել այս իրավիճակում գտնվում է, այսինքն ցավեր միշտ ունեցել է եւ այլն եւ այլն, բայց որ հենաշարժողական համակարգի վրա ազդի, հենաշարժողական համակարգը խափանվի, այսինքն այդ թմրածություն չկարողանա քայլի, այդ առաջ է եկել ամենայն հավանականությամբ պատշաճ խնամքի բացակայության պատճառով քրեակատարողական հիմնարկ ներկայացվելուց հետո։ Շնորհակալ եմ։ Իսկ շարժասայլակով տեղափոխվելու խորհուրդը ե՞րբ է տրվել։ Երբ որ առաջին անգամ տեղափոխվել է Իզմիրլյան բժշկական կենտրոն, հետազոտությունները ու բուժման, այսպես ասած, նախապատրաստական շրջանը սկսվել է, պարզվել է, որ ինքնուրույն գործողություններ այդ առումով չի կարողանում կատարել։ Դրանից հետո միշտ եղել է կամ պառկած, կամ անվասայլակի վրա, այսինքն մոտավորապես հոկտեմբերի 16-17-ից սկսած, երբ որ առաջին անգամ գնացել է քրեակատարողական հիմնարկ, այդ ցավերից գանգատվելու եւ այլնի պատճառով է գնացել, դրանից հետո ինքը ոտքի վրա ինքնուրույն երբևիցե չի կանգնել։ Ձեր ներկայացրած փաստաթղթերի համաձայն, եթե ես ճիշտ եմ ընկալում, դեռևս հոկտեմբերի 31-ին ցուցում է տրվել 7-ից 10 օր, խորհուրդ է տրվել ընդմիջել բուժումը, վերականգնողական բուժումը եւ 7-ից 10 օր օգտվել նստասայլակից։ Եթե չեմ սխալվում, վերջի երկու նիստերին Տիգրան Գալստյանը նստասայլակով է, դա ավելի է անում, քան 20 օր արդեն։ Արդյոք այս սրա հաջորդած ժամանակահատվածում կրկին ցուցում կամ խորհուրդ է տրվել, թե պարզապես շարունակել է օգտվել նստասայլակից եւ արդյոք նստասայլակից օգտվելու խորհուրդ կրկին կա։ Տեսեք, բուժումը իրենից երբ որ փորձել են բուժում սկսել այդ ժամանակ, ինչի է բան եղել։ Տիգրան Գալստյանը, քանի որ դատական նիստեր պետք է լիներ, կարող է խափանվել, ասել է՝ հիմա պատրաստ չեմ, գնամ հետ քրեակատարողական հիմնարկ։ Այդ խորհուրդը այդ ժամանակ է տրվել, որ նույնիսկ եթե դու գնաս քրեակատարողական հիմնարկ, պետք է անընդհատ անվասայլակի վրա լինես։ Ու այդ պահից սկսած հետո վիճակը չի կազդուրվել, որ ինքը մի հատ էլ այդ ցուցումը վերափոխվի, այսինքն ինքը այս պահին որ գտնվում է, ես որ գնում եմ հիվանդանոց, այնտեղ 24 ժամյա ռեժիմով քրեակատարողական ծառայության աշխատակիցներն են այնտեղ, որևէ մեկը, որևէ անգամ Տիգրան Գալստյանին ոտքի վրա չի տեսել այս ժամանակահատվածում։ Այսինքն կամ պառկած է, կամ անվաս սայլակին է, որտեղ օբյեկտիվ հնարավորությունը չկա, այսինքն ոչ թե ցուցումի բացակայություն, այլ օբյեկտիվ հնարավորություն չկա, որ հիմա կանգնեցնեն կընկնի։ Մեկ հարց էլ, 31.10-ի դրության դուրս գվելիս Տիգրան Գալստյանի առողջական վիճակը գնահատվել է միջին ծանրության։ Նրանից հետո առողջական վիճակի ծանրության գնահատում կատարվել է, եթե այո, ստաբիլ է եղել վիճակը, թե ծանրացում կամ բարելավում է արվել։ Փաստաթղթային առումով բարելավում չկա, բարելավում լինելու պարագայում քրեակատարողական հիմնարկից հետ չէր ուղարկվի Իզմիրլյան բժշկական կենտրոն։ Մի քիչ մանրամասներ կա, որ կարող եմ ներկայացնել, բայց սենց հրապարակային չէ, էլի, անհնար է եղել քրեակատարողական հիմնարկում, մի խոսքով սանիտարիա-հիգիենիկ պայմանների եւ այլն եւ այլն հետ կապված մարդը հաց չի կերել օբյեկտիվորեն, երբ որ գտնվել է քրեակատարող ուրիշ խնդիրներից խուսափում։ Այդ է եղել։ Ու իրան տեղը բարելավում միանշանակ չի եղել, ընդ որում ավելի է եղել։ Այդ քներակի, այդ անոթային համակարգի վրա պարունակածային ճողվածքի ազդեցությունը շատ մեծ է, եւ դրանից է բերվել դմբրվածությունը եւ մկանային համակարգի կամաց-կամաց դիսֆունկցիա։ Լավ, ձեր տրամադրության տակ առկա է արդյոք այնպիսի փաստաթուղթ, որը կփաստեր, որ Տիգրան Գալստյանի բուժումը քրեակատարողական բժշկության պայմաններում հնարավոր չէ եւ արդյոք կան այնպիսի բուժումներ, որոնք բացառապես արտաքրեակատարողական եղանակով կարող են իրականացվել։ Ես կարող եմ, ասենք, կարող է բանալ թվա այդ պահը, բայց ցուցումների մեջ, օրինակի համար, նույն քրեակատարողական բժշկական բժշկության կենտրոնից տրված պատասխանում այնտեղ նշված է, որ օրինակի համար եմ ասում, լողավազանային հաճախականություն եւ այլն եւ այլն։ Ակնհայտ է դա օբյեկտիվ իրականություն է, որ քրեակատարողական հիմնարկի պայմաններում այդ լողավազանային եւ այլն բուժումը հնարավոր չէ ստանալ։ Բացի այդ, կարծում եմ, որ կարևոր նշանակություն ունի հանգամանքը, գտնեմ այդ հատվածը, որտեղ նշված է, որ Տիգրան Գալստյանին մշտական խնամք է նկատել է։ Րոպե։ Տիգրան Գալստյանի առողջական վիճակը գնահատվել է միջին ծանրության եւ պահանջում է մշտական խնամք, այդ թվում խնամակալի առկայություն։ Հիմա քրեակատարողական հիմնարկում խնամակալի առկայությունը ես մենակ մի ձև գիտեմ, այդ խնամակալը կալանավորել, տանել, որպեսզի խնամի։ Կարծում եմ այդ տարբերակով չենք։ Այսինքն ու այս պատասխանը տվել է ոչ թե բժշկական հաստատությունը, այլ այն հաստատությունը, որը կալանավորված անձի առողջության խնամքով պետք է զբաղվի, այսինքն քրեակատարողական բժշկության կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպությունն է տվել, որ իրեն անհրաժեշտ է խնամակալ։ Հասկանալի։ Պատվարժան դատարան, գտնում եմ, որ Տիգրան Գալստյանի նկատմամբ խափանման միջոց կիրառելու հիմքերն առկա են եւ չեն վերացել, մասնավորապես նրան մեղսագրվող հանրորեն վտանգավոր արարքների հանցագործությունների բնույթը, վտանգավորության աստիճանը, ակնկալվող պատժի խստությունը, նրան մեղսագրվում են հասարակական անվտանգության դեմ ուղղված առանձնապես ծանր հանցագործության կատարում, որի համար պատիժը նախատեսված բացառապես ազատազրկման ձևով, եւ պետության անվտանգության դեմ ուղղված առանձնապես ծանր հանցագործության կատարում, որի համար պատիժը նախատեսված նույնպես բացառապես ազատազրկման ձևով։ Այսինքն, մեծ է հավանականությունը, որ խափանման միջոց կիրառված չլինելու պայմաններում Տիգրան Գալստյանը կարող է դրսևորել ոչ իրավաչափ վարքագիծ, մասնավորապես նրա մեղսագրվող արարքի հանրային վտանգավորության աստիճանը թույլ է տալիս կանխատեսական դատողություններ կատարել այն մասին, որ նա կարող է խոչընդոտել վարույթի քննությանը, այսինքն չկատարել քրեական դատավարության օրենսգրքով իր վրա դրված պարտականությունը, միջամտել ապացուցման գործընթացին, ինչպես նաև թաքնվել վարույթն իրականացնող մարմնից։ Ուստի գտնում եմ, որ խափանման միջոց ընտրելու անհրաժեշտությունը առկա է։ Այդուհանդերձ, ներկայացված բժշկական փաստաթղթերի ուսումնասիրությունից թեև ակնհայտ է, որ կյանքին վտանգ սպառնացող վիճակ առկա չէ, վիճակը բնութագրվում է որպես միջին ծանրության, այնուամենայնիվ, քանի որ խոսքը վերաբերում է առողջության պահպանության սահմանադրական իրավունքին, ուստի գտնում եմ, որ նվազ միջամտությամբ սահմանադրական իրավունքի սահմանափակումը կարող է կիրառել լինել այս պարագայում և միջնորդում եմ փոխել կիրառված խափանման միջոցը և կիրառել տնային կալանք Տիգրան Գալստյանի նկատմամբ։ Նաև կիրառել բացակայելու արգելք խափանման միջոցը և ըստ էության կիրառել համակցված խափանման միջոցներ՝ տնային կալանք և բացակայելու արգելք։ Պատվարժան դատարան, թույլ կտաք, մեկ երևույթ եմ նկատում այս նիստերի դահլիճում, ցանկացած երևույթից հետո դահլիճը բուռն արձագանքում է, դա կլինի մեղադրանքի կողմի դիրքորոշման համաձայն լինելով պայմանավորված կամ անհամաձայնություն հայտնելով պայմանավորված, գտնում եմ, որ ծափահարությունները դատական նիստերի դահլիճում թույլատրելի և ընդունելի չեն և խնդրում եմ հետ այսու բացառել ծափահարությունները դատական նիստերի դահլիճում ցանկացած իրավիճակում։ Շնորհակալ եմ։ Վերջին նկատառումը մեղադրանքի կողմից իրոք ընդունելի է դատարանի կողմից, դահլիճում գտնվող անձիք, ձեր վերաբերմունքը խնդրում եմ մի փոքր ավելի զուսպ արտահայտել այս կապակցությամբ ցանկացած մեղադրյալի նկատմամբ և խնդրանքն է և պահանջը դատարանի, որպեսզի ավելի մեղմ ձեր վերաբերմունքը արտահայտեք, այսինքն այդ ծափահարությունների կամ այլ բաների անհրաժեշտությունը չկա։ Վարույթի մյուս մասնակիցները ցանկանում են արտահայտվել այս կապակցությամբ պաշտպանական կողմի կամ մեղադրանքի կողմի մյուս մեղադրողը ցանկանում է արտահայտվել։ Պատվարժան դատարան, եթե հիշողությունս չի դավաճանում, առկա կալանք խափանման միջոցը կիրառելու ժամանակահատվածում նաև կիրառված են եղել սահմանափակումներ, դրանք խնդրում եմ մյուս խափանման միջոցները դատարանի կողմից մեր միջոցները պարագայում սահմանափակումները պահպանել։ Վարույթի մյուս մասնակիցները ցանկանում են արտահայտվել, թե ոչ։ Հակիրճ։ Պատվարժան դատարան, հրապարակային դատաքննության պարագայում և ներկա անձանց և առհասարակ հասարակության համար լուրջ բժշկական գիտելիքների տիրապետելու անհրաժեշտություն չկա, այն պարզ փաստի ուժով, որ անձը գնացել է քննչական կոմիտե իր ոտքով, իսկ դատարանը ներկայանում հավասարիլակով, այսինքն անձի առողջության վատթարացումը կալանքի կրման պայմաններում եղել է ակնհայտ և նաև կիրառված սահմանափակումների պատճառով։ Ուստի գտնում եմ, որ և անձի առողջության կարևորության տեսանկյունից, և մարդասիրության սկզբունքի, և առհասարակ չխորանալով այս գործի այլ նկարագրերի մեջ, որ ընդհանրապես անձը որևէ սահմանափակման տակ չպետք է լիներ ապօրինի հետապնդման պատճառով, գտնում եմ, որ անձի նկատմամբ պետք է ընտրել առավելագույն մեղմ խափանման միջոց, հաշվի առնելով, որ առկա առողջական վիճակները գրեթե նույն ինտենսիվությամբ պահպանված են լինում նաև տնային կալանքի պարագայում, ընդ որում անձի համար նույնիսկ դժվարություն է ներկայացնելու վարչական հսկողության խափանման միջոցի առավել խիստ պայմանների կիրառումը, չգիտեմ, թեկուզ շաբաթական մեկ անգամ կամ երկու անգամ պրոբացիայի ծառայություն ներկանալ այս կարգավիճակով, քանի դեռ անձի առողջությունը թելադրում է, որ ինքը դատական նիստերի դահլիճը ներկանա անվասայլակով և նույնիսկ հնարավորություն չունենա գլուխը թեքել այլ կողմ, քան դատարանի նախագահողի նկատմամբ ուղղված դիրքով է նստում, և այս աստիճանի սահմանափակումները ընդհանրապես չեն հուշում, որ անձը կարող է որևէ տեսական ռիսկ ներկայացնել վարույթի համար։ Այո։ Պատվարժան դատարան, չնայած հարգելի մեղադրողները միջնորդեցին, որ կիրառվի տնային կալանք, բայց այս ամբողջ դատաքննության ընթացքում այն անձանց նկատմամբ, որ կիրառված էր տնային կալանք, բոլորիս պարզ դարձավ, որ բժշկական օգնություն ստանալու հարցում բավականին լուրջ խնդիրներ էին առաջանում, հատկապես էլեկտրոնային սարքերի կրելու պայմաններում։ Իսկ Տիգրան Գալստյանը, ինչպես տեսնում ենք, ողնաշարի հետ կապված և այլ խնդիրներ ունի առողջական, ինչով պայմանավորված նաև անհրաժեշտություն կարող է առաջանալ հետազոտությունների ենթարկվել, եւ այդ էլեկտրոնային սարքը նրա համար խնդիրներ կառաջացնի, եւ կարծում եմ, որ այս պայմաններում ճիշտ է, որպեսզի նրա նկատմամբ կիրառվի վարչական հսկողություն։ Նորի։ Տիգրան Գալստյան, ցանկանում եք արտահայտվել։ Մեկ հարց։ Ես չեմ արտահայտվել միջնորդության։ Ես մեկ հարց կտամ, հետո դուք մանկանեք։ Այլընտրանքային խափան միջոցներ կիրառելու հետ կապված դուք ի վիճակի կլինեք այդ պայմաններում ճիշտ ժամին ներկանալ դատական նիստին, թեկուզ որևէ անձի։ Ի վիճակի կլինեք ներկանալ։ Բարի։ Ուրեմն սահմանափակվում է ելույթները, բացառությամբ պաշտպանի Ռուբեն Մելիքյանը չի ներկայացել պաշտպանը։ Չէ, չի ներկայացել։ Եթե կարճ ցանկանում եք արտահայտել, կարճ պաշտպանը։ Այո, պատվարժան դատարան։ Տեսեք, առողջական վիճակի, քանի որ ոնց որ նախորդ դատական նիստերից այս հարցը երբ որ քննարկվում էր, հանրային մեղադրողների խոսքը այդ առումով չի տարբերվում խափանամիջոց ընտրելու անհրաժեշտության հետ կապված, այսինքն մեղսագրված արարքի հանրային վտանգավորություն, դրանից բխող որոշակի վարքագծի հավանականություն, բայց քանի այս պրոցեսը շարունակվում է, այդ գործողությունների հավանականության վերաբերյալ փաստական տվյալներ պետք է ներկայացվեն։ Հիմա մենք գտնվում ենք մի իրավիճակում, այսպես ժողովրդական խոսք կա, էլի, հանրային մեղադրողները այդ ասելուց վկայակոչում են մեղադրական եզրակացությունը, որը հաստատվել է իրենց կողմից։ Դրա հիման վրա դատանը որոշում է կայացնում, հետագայում վկայակոչվում է այդ որոշումները, որոնք որ բողոքարկվել են եւ այլն։ Այսինքն փաստ որպես այդպիսին մենք չունենք, մենք ունենք դատավարական փաստաթղթեր, որոնք հիմք ընդունելով միջնորդվում է կիրառել խափանման միջոցներ։ Ես կարծում եմ, այդ նման գործողությունները անթույլատրելի են, այսինքն կոնկրետ պետք է այդ խափանման միջոցները անհատականացված լինեն, կոնկրետ անհատականացումը ոչ թե պետք է պայմանավորված լինի անձի առողջական վիճակի առկայությամբ կամ դրա վատթարացման կամ լավացման, այլ կոնկրետ վկայակոչվում է ապօրինի ներազդեցության հետ կապված հանգամանքները, դրա վերաբերյալ փաստական տվյալներ, ոչ թե դատական ակտեր, այլ փաստական տվյալներ, որոնք են այդ փաստական տվյալները։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ ես քրեական վարույթում Տիգրան Գալստյանի, հələ մի կողմ ենք թողում այն մասը, որ առնչակցության վերաբերյալ մեծ խնդիր է առաջանալու հիմնական դատալսումների փուլում, բայց նույնիսկ այդ ենթադրյալ գործողությունները կատարելու որևէ հիմնավորում չկա, կամ նույնիսկ թաքնվելու հետ կապված, իրավիճակի հետ կապված որևէ փաստական տվյալ այդ առումով չկա։ Բայց նաև ուզում եմ արձանագրենք մի ուրիշ հանգամանք։ Հանրային մեղադրողները միջնորդեցին, որպեսզի ծանոթանալով Տիգրան Գալստյանի առողջական վիճակի հետ կապված, միջնորդեցին, որպեսզի կիրառվի տնային կալանք խափանման միջոցը։ Դիցուք ենթադրենք դատարանը բավարարում է այդ խափանման միջոցը, այս պահին Տիգրան Գալստյանը գտնվում է Իզմիրլյան բժշկական կենտրոնում։ Ո՞նց է այդ խափանման միջոցը կիրառվելու։ Հիվանդանոցային կալանք նման եզրույթ ենք մտցնելու մենք քրեական դատավարության այս պրոցեսի մեջ, պատվարժան դատարան։ Ուղղակի անհնար է։ Մենք բազմաթիվ քրեական վարույթներով ականատես ենք լինում այն իրավիճակին, երբ որ ոստիկանության մեր հարգելի ծառայողները ասում են, որ բացի դատարան տանել բերելուց տնային կալանքի հետ կապված խափանման միջոցներն որևէ այլ գործառույթ չենք իրականացնում։ Դուք քաջատեղյակ եք դրա մասին։ Եթե Տիգրան Գալստյանի նկատմամբ կիրառվի տնային կալանք խափանման միջոցը, ես դրա համար ներկայացրեցի ցուցված բուժումը, շարունակել դեղորայքային բուժումը, կինեզոթերապիա, ֆիզիոթերապիա։ Կրկնելու անհրաժեշտությունը չկա, հարգելի պաշտպան, որովհետև դուք Հա, ես ուզում նշեմ, որ նշված է նաև փաստաթղթավորված ներկայացրել եք դատարանին, կրկնելու անհրաժեշտությունը չկա։ Իրավիճակն եմ ուզում ներկայացնել։ Դատարանը այս ընդմիջման ընթացքում նաև հնարավորություն ունեցավ ամբողջական ծանոթանալ այդ փաստաթղթերին։ Էական է, կարծում եմ, այն հանգամանքը, որ տարբեր բուժհաստատություններում պետքա բուժում ստանա։ Հիմա այդ տնային կալանքի պարագայում մենք կոպիտ ասած, անընդհատ ընկնելու ենք դատարանի դուռը, որ չեն տեղափոխում, թույլտվությունը տալիս է դատարանը, ոնց անենք, դուք ձեր միջոցներով գնացեք կամ շտապ օգնությունով գնացեք, այս հիվանդության պարագայում շտապ օգնությունը բնականաբար որևէ գործառույթ չի իրականացնելու ու շարունակելու ենք մնալ այդ անվերջ շրջապտույտի մեջ, պատվարժան դատարան։ Խնդիրը դրանում է։ Երեկ դիցուք, երեկ չարաչար ես եղել եմ Տիգրան Գալստյանի մոտ, քանի որ կալանքի տակ էր գտնվում ու բազմապրոֆիլ գործողություններ պետք է արվեր, Իզմիրլյան բժշկական կենտրոնում նյարդավիրաբույժ չկար։ Այլ հիմնարկից խնդրել են եւ այլն, իրենց միջոցներով հրավիրեն, եկել է ստեղ։ Եթե ինքը կալանքի տակ չգնար, կգնար նաեւ այն բան։ Ու նաեւ այն մյուս պրոբլեմը, Սահմանափակվենք։ Այն մյուս պրոբլեմը, պատվարժան դատարան, որը որ առկա է Տիգրան Գալստյանի մոտ, որը էլի առանձին բուժում է, շագանակագեղձի հետ կապված առանձին բուժում է ենթադրում։ Տեսեք, մենք հեռու ենք այն մտքից, որ Տիգրան Գալստյանը կարող է թաքնվի, այդ վարքագիծն էլ է խոսում այդ մասին։ Անցյալ նիստին Տիգրան Գալստյանն էլ նշեց, կոնկրետ բժիշկները թույլ չեն տալիս գալ։ Ինքը ասաց, ես չեմ կարող, պարտականություն ունեմ։ Ու ցավերով եւ այլնով ընդմիջվեց նախորդ դատական նիստի, որպեսզի բժշկական օգնություն տրամադրվի եւ այլն եւ այլն։ Ներկայացավ դատական նիստի։ Ես ինքս հավաստիացնում եմ ձեզ, վարչական հսկողություն կիրառելու պայմաններում ես ինքս կապահովեմ Տիգրան Գալստյանի, կլինի անվասայլակի վրա, կլինի մնացյալի վրա, ներկայությունը դատական նիստի։ Տիգրան Գալստյանի պատճառով ապացուցման պրոցեսը, դատական քննության բնականոն ընթացքը որևէ անգամ չի խաթարվելու։ Մեր ցանկացածը դատարանից հետևյալն է. այս մարդը զբաղվի, պատշաճ զբաղվի, ոչ առանց, ոչ տեխնիկական խնդիրներով, զբաղվի իր առողջությամբ։ Ու նաև ես ինքս խոսք եմ տալիս, երբ որ առողջական վիճակը կարգավորվի, բերենք այդ ժամանակ լրացուցիչ, այդ հարցը ես ինքս քննարկման առարկա կդարձնեմ։ Եկեք հիմա քննարկենք, տնային կալանք հիմա տանենք, թե չտանենք, բայց առողջ մարդուն տանենք, որպեսզի ձևականությամբ չզբաղվենք։ Ես ինքս ասում եմ, բուժվեց, ես կգամ այդ հարցը կբարձրացնեմ պատվարժան դատարան։ Ասեմ, եկեք քննարկենք, էլի, այս վիճակով, այս ժամանակը անցավ, արժի տանել տնային կալանքի, թե չարժի։ Հարգելի պաշտպան, դատարան լսեց ձեզ, նստեք։ Մենք խնդրում ենք նաև այլընտրանքային այդ բացակայելու արգելքի հետ կապված որևէ առարկություն չունենք, կիրառել վարչական հսկողություն, ընդ որում էլեկտրոնային սարքերի հսկողությամբ, պատվարժան դատարան, որպեսզի Տիգրան Գալստյանը կարողանա իր առողջությամբ զբաղվել։ Նստեք։ MRT-ն անցել է, ասենց հաճախ չի անցնում։ MRT-ի կարիք չկա, չէ՞։ Պատվարժան դատարան, այո, ինքը անցել է MRT սեպտեմբերին, ինքն էլ խորհուրդ չի տրվում հաճախ անել, այսինքն բուժման ինչ որ կուրս պետք է անցնի, որից հետո նոր MRT է։ Եթե դրա անհրաժեշտություն, դրա համար մենք առարկություն չունենք էլեկտրոնային միջոցների կիրառման, պատվարժան դատարան։ Մեղադրյալը որևէ բան ցանկանում ավելացնել։ Վարորդի մասնակիցներ, դատարան լսելով վարորդի մասնակիցների կարծիքը, գտնում է, որ քրեական վարորդի ընթացքում մեղադրյալի նկատմամբ նախորդիվ նշված կալանքի հիմքերը նվազել են եւ այլընտրանքային խափան միջոցների կամ դրանց համակցումը ի զորու են ապահովելու մեղադրյալ Տիգրան Գալուստի Գալստյանի վարչաշարժ վարքագիծը, հետևապես դատարանը որոշեց հետևյալը. տնային կալանքի ժամկետը լրանալուց հետո 2025 թվականի նոյեմբերի 25-ից հետո անմիջապես մեղադրյալի նկատմամբ համակցված կիրառել խափան միջոցներ, բացակայելու արգելքը եւ վարչական հսկողությունը։ Վարչական հսկողության ընթացքում մեղադրյալը պարտավոր է շաբաթը մեկ անգամ գրանցվել իրավասու մարմնում, այսինքն պրոբացիայի ծառայությունում եւ առանց վարորդի իրականացնող մարմնի թույլտվության չփոխել մշտական բնակության վայրը, չհաղորդակցվել սույն վարույթով, սույն քրեական վարույթով մեղադրյալների եւ այլ պաշտպանների հետ, մեղադրյալների այլ պաշտպանների հետ եւ վարչական հսկողությունը, պարտականությունը, հսկողության հսկումը պետք է դնել պրոբացիայի ծառայության վրա, մեղադրյալը պետք է այն կրի էլեկտրոնային հսկողությունը պետք է իրականացնել էլեկտրոնային սարքավորումների միջոցով, որը որ մեղադրյալը պարտավոր է կրել, չի եւ չփչացնել։ Ուրեմն բացակայելու արգելքի մասով որոշման կատարումը կհանձնարարվի իրավասու մարմնին, վարչական հսկողության մասով, բնականաբար, պրոբացիայի ծառայությանը։ Որոշումը ստանալուն պես այն կարող եք 10-օրյա ժամկետում բողոքարկել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան։ Սա դատարանի որոշումն է։ Այսինքն նոյեմբերի 25-ը լրանալուց հետո վարչական հսկողություն համակցված բացակայելու արգելքով։ Ես պայմանները արդեն իսկ նշեցի։ Պարզ է։ Պատվարժան դատարան, մի պարզաբանման հետ կապված, այսինքն մինչև ամսի 25-ը կալանքի տակ քրեակատարողական ծառայության աշխատակիցները մնալու են մինչև ամսի 25-ը։ Մինչև ամսի 25-ը, մեկ վայրկյան լսեք, ուշադիր ես ասեմ։ Կալանք խափան միջոցը ընտրված է մինչև նոյեմբերի 25-ը։ Պարզ, հստակ դատարան որոշումը կայացրեց։ Խափանման միջոց կալանքի ժամկետը լրանալուց անմիջապես հետո խափան միջոցներ են համակցված կիրառվելու։ Կիրառում խափան միջոցները, բացակայելու արգելքը համակցված վարչական հսկողության հետ։ Նորից եմ կրկնում, շաբաթը մեկ անգամ մեղադրյալը պարտավոր է գրանցվել պրոբացիայի ծառայությունում, շփվել, շփում չունենալ սույն վարույթով, քրեական վարույթով մեղադրյալների եւ նրանց պաշտպանների հետ, մյուս մեղադրյալների, եւ բացի այդ նաեւ չփոխել իր բնակության հասցեն, իսկ փոփոխելու դեպքում բնականաբար այդ մասին տեղեկացնել դատարանին։ Հաշվի առնելով նաև առողջական վիճակը, դատարանը անգամ ժամային սահմանափակում չի կիրառում։ Հաշվի առնելով առողջական վիճակը չի բացառում ուշ ժամերի նաև անհրաժեշտություն լինի բուժհաստատություն դիմելու։ Պարզ է։ Պարզ է։ Հաջորդի մյուս մեղադրյալի հետ կապված։ Դատարան, 10 րոպե կարող եք ընդմիջում հայտարարել։ Ընդմիջում 10 րոպե չափ։ Չկա առարկություն։ 10 րոպե չափով ընդմիջում։ Ուրեմն վարորդի մասնակիցներ բոլորդ ուղիղ 10 րոպեից լինեք դահլիճում։ Եթե նշվում է 10 րոպե, ուրեմն 10 րոպե, երկար չտևի։ Դառել ես Երևանցի։ Դառել ես Երևանցի։ նիստը։ Մեղադրողներին հրավիրեք դալիճ, այ մեղադրողներին հրավիրեք դալիճ։ Եվս 2 րոպեի չափով ընդմիջում, մեղադրողների ներկայացումը։ Հրաժարվում ենք սատանայից և նրա ամբողջ չար զորություններից, նրա պատրանքներից, չար խորհուրդներից, չար ընթացքից, չար կամքից, չար հրեշտակներից, չար զրպարտողներից, չար պաշտոնյաներից, նրա ամբողջ չար կամքը կատարողներից և նրա ամբողջ չար զորությունից։ Հրաժարվելով հրաժարվում ենք։ Ամեն։ Թուրքիայի դատարանն է գալիս։ Շարունակում է դատական նիստը։ Հաջորդ մեղադրյալը։ Պատվարժան դատարան, ցանկանում եմ հայտնել, որ իմ պաշտպանյալներ Հայկ Սամվելի Շահնազարյանը եւ Տիգրան Վահեի Թոփալյանը եւս առողջական խնդիրներ ունեն եւ վերջիններս բուժում են ստանում, մասնավորապես Հայկ Շահնազարյանը այս պահին գտնվում է Իզմիրլյան բժշկական կենտրոնում եւ ամեն անգամ դեռևս նոյեմբերի 27-ից գտնվում է Իզմիրլյան բժշկական կենտրոնում, բազմաթիվ հիվանդություններ ունի։ Մենք մինչև այս դատական նիստը արդեն իսկ միջնորդությունը ուղարկել ենք մեր հարգարժան հանրային մեղադրողներին, իսկ կցելով նաև բոլոր բժշկական փաստաթղթերը։ Հաշվի առնելով նախորդ խափանման միջոցի կիրառման վերստին քննարկման մեր փորձից, քանի որ հնարավոր է, որ առողջության հետ կապված բժշկական գաղտնիք կազմող որոշակի տեղեկությունների անդրադառնանք, վստահ եմ, որ ես էլ կանդրադառնա, խնդրում եմ դատական նիստը շարունակել փակ կարգով, որպեսզի այդ բժշկական գաղտնիք կազմող տեղեկություններին անդրադարձ կատարենք։ Միաժամանակ ցանկանում եմ հայտնել, որ իմ պաշտպանյալները եւս առարկություն չունեն, եւ համաձայն են, որպեսզի դատական նիստը դռնփակ կարգով իրականացվի։ Վարորդի մասնակիցները պաշտպանի միջնորդության հետ կապված, խնդրեմ, պաշտպանական կողմի մյուս մասնակիցները, մեղադրյալները չունեն, հուշ գաղտնիք է, առողջական վիճակի հետ կապված։ Բժշկական գաղտնիք կազմող տեղեկությունների մասին։ Բարի, դատական նիստը դռնփակ կանցկացվի, կարգադրիչները դռնփակությունը ապահովել, 2 րոպեի չափով կընդմիջեք, դռնփակությունը ապահովեք, մենք մյուս երկու մեղադրյալների վերաբերյալ միջնորդության քննությունը Պարոն Կարպետյան, կներեք, մեկ վայրկյան, հա, որ մեղադրյալների մասով է։ Նախ Հայկ Սամվելի Շահնազարյանի քննարկում անենք, հետո Տիգրան Վահեի Թոփալյան։ Շահնազարյան, Թոփալյան։ Լավ է, լավ է։